Վարդանը ինձ որպես մատուցող գործի է ընդունել քո փոխարեն։ Ահա, թե ինչ։ Վարդանը, ինչպես միշտ, իր ամպլուայի մեջ է։ Բայց ես վախենում եմ, որ քո կարճ զգեստը տեսնելուց մեր հաճախորդների ուտելու ախորժակը կփակվի և կբացվի մի այլ ախորժակ։ Քո դեմքը տեսնելուց իրանց ուտելու ախորժակը չի փակվում, իմ կարճ զգեստից ա փակվելու։ Հուսով եմ պատվերը վերցնելուց առանց տառասխալների կգրես։ Ինչի համար։ Ինչի չէ, ում, մեր խոհարարի համար։ Ինչի ձեր խոհարարը դպրոցը ոսկե մեդալով ա ավարտել։ Լավ, ծանոթացնեմ գործի հետ։ Առաջինը, ոչ մի ծամոն։ Երկրորդը, հաճախորդին մոտենալիս անպայման պետք է ասես՝ «Բարի գալուստ Վարդանոց ռեստորան»։ Լավ, անցնենք պրակտիկ պարապմունքների։ Բարև ձեզ, բարի գալուստ Վարդանոց ռեստորան։ Ապեր! Հա։ Մի քիչ վերև, վերև նայի, պատվերը էս մասից են վերցնում։